երգի ճամփան, ոլոր մոլոր, ինձ ենթարկեց մեծ փորձության, երբ երգեցի հարսանիքում պատահական ամուսնության, մտա մի կեղծ ու գորշ աշխարհ, հազար ու մի վարքեր օտար, գրոհեցի հոգիս հոգնած, էդ փուչ կյանքի հատակն իջավ։ Խմում էի գինին անհագ, երգում էի ինչ պատահեր, միայն թե ժամն արագ սահեր, ներկայացում շուտ ավարտվեր, փոխվում էին դերերն բոլոր, թե խնամի, թե բարեկամ, այդ ժամ պարզ չէր իրականում, ով էր հարս, իսկ ով փեսան։ Հարգում էի էն աստիճան, խառնում էի բառերն անգամ, և ցնցում էր ամբոխն հարբած, երգերի տակ արևելյան, փոխվում էին դերերն բոլոր, թե խնամի, թե բարեկամ, այդ ժամ պարզ էր իրականում, ով էր հարս, իսկ ով փեսան։ Վաստակելով փողեր շատ-շատ, վատնում էի թե աջ, թե ձախ, բաժանելով մերձավորին, ընկերներիս թե լավ, թե վատ, և պարզվեց մի օր հանկարծ, կորցրել եմ ինքս ինձ անդարձ, և փնտրում եմ մինչև հիմա ինձ անցյալում ներկաս կորցրած։ Երգում էի ինքնամոռաց, խառնվում էր ամբոխն ուռած, հայտնվում էի շքեղ ջիպեր, թիկնազորով շրջապատված, փոխվում էին դեմքերն ու սարսափ, ով էր սթափ, իսկ ով հարբած, այդ ժամ պարզ էր իրականում, ով էր տերը, ով հնազանդ։ Երգում էինք ամբողջ գիշեր, խենթանում էր ամբոխն ուռած, հայտնվում էին շքեղ ջիպեր, թիկնազորով շրջապատված, զարգանում էր դեպքերն արագ, ով էր օյալ, իսկ ով ցնցված, այդ ժամ պարզ էր իրականում, ով էր տերը, ով հնազանդ։ Մեյդան եկան նոր հարուստներ և նորաթուխ բարերարներ, որոնց կամքով է էս երկրում գնահատվում վաստակը մեր, նրանք միայն պարում էին երգերի տակ արևելյան, ախպերության մի մեծ զանգված, պաչպրոշներ սկսվում հանկարծ։ Մեյդան մտան նոր հարուստներ, մեծահոգի բարերարներ, նրանց կամքով է էս երկրում գնահատվում վաստակը մեր, նրանք միայն պարում էին երգերի տակ արևելյան, ախպերության մի հոծ զանգված, պաչպրոշտի համատարած։ Խմում էի գինին անհագ, երգում էի ինչ պատահեր, միայն թե ժամն արագ սահեր, ներկայացումն այդ ավարտվեր, փոխվել էին դերերն բոլոր, ինչ խնամի, ինչ բարեկամ, այդ ժամ պարզ էր իրականում, ով էր հարսը, իսկ ով փեսան։ Երգում էինք ամբողջ գիշեր, և ոռնում էր ամբոխն ուռած, կուսակցական աղանդավոր, խառնվել էր հին ու նոր, փոխվել էին դեմքեր սարսափ, ով էր օյալ, իսկ ով ցնցված, այդ ժամ պարզ էր իրականում։